Ձեզ ավելի մեծ դավաճան ու կապիտուլանտ են համարում, եթե դուք տեղյակ չեք, ձեզ տեղեկացնեմ և ընտրությունների արդյունքները դրա մասին են վկայում, և ձեր դավաճան և կապիտուլանտ լինելու մասին կարծում եմ առաջկայում ավելի մանրամասն քննարկումներ կունենանք։ Ես այո, ինձ մեղավոր եմ ճանաչում, այդ թվում բանակը կոռումպացված տարի չազատելու համար 2018 թվականից հետո, այո, շատ մեղավոր եմ ճանաչում։ Այդ ձեր խմբակցության անդամ կա, որ ամբողջ օրը հոկտեմբերի 7-ի մասին է խոսում, անհետ-հետ բան էր, հոկտեմբերի 7-ի առաջարկը ընդունվել է, պայմանավորվածությունը ձեռք բերվել է, որի արդյունքով Հայաստանի արտաքին գործերի նախարարը մեկնել է, Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի հետ, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հետ ստորագրվել է փաստաթուղթ, հրապարակվել է, որը մեր հանրության կողմից լայնորեն ողջունվել է, ընդունվել է, բայց Ադրբեջանը չի կատարել դա։ Այսինքն այդ ամեն ինչ ես չեմ հասկանում, դուք իրոք չգիտեք, հա իհարկե այդքան էլ ճիշտ, կարող եք դուք էլ փրշտալի միջայլոց, որպես հաստատու ցեք բարձացնում, իսկ ինչ ծավալի ներդրումներ են արվել։ Լավ եկեք հաշվենք, ինչ ծավալի ներդրումներ են արվել, եթե այդպես եք ուզում հարցը գնա, ինչ ծավալի ներդրումներ են արվել Շուշիում և ինչ ծավալի ներդրումներ են արվել Բադեն-Բադենում։ Հլը տեսնենք այդ ներդրումները իրար հետ ընդհանրապես որևէ համեմատության եզր ունեն, այսինքն ինչ եք հետապնդում այդ հարցերով։ Այսինքն ձեզ թվում է, թե մենակ դուք եք եղել Շուշիում և մենակ ես եմ եղել Շուշիում, էլ մարդիկ չեն եղել, այն մյուս տարածքներում մարդիկ չեն եղել, չեն տեսել ինչ իրավիճակա այնտեղ տիրում, ինչ վիճակա, այսինքն այն ինչ որ ես այնպիսի տպավորություն ունեմ, որ զուգահեռ իրականությունների մեջ ենք ապրում, այո, այն ինչ որ հայտարարել եմ, ճիշտ եմ հայտարարել, և իմիջիայլոց առաջին հայտարարությունը չի, դրա մասին ես Արագածորտնի մարզի Կարպի գյուղում էլ եմ հայտարարել, Արմավիրու մարզում էլ եմ հայտարարել, Տավուշի մարզում էլ եմ հայտարարել, և հայտարարում եմ, որ Կիրանց գյուղում մասնավորապես կառուցվում է նոր դպրոց զրոյից, որ անկախությունից ի վեր չի կառուցվել այնտեղ ոչ մի դպրոց։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ Տիկին Մկրտչյան հարցի համար, այդ օպերատիվ կապը ձեր խմբակցության ղեկավարն է հիմա։ Գնացեք խմբակցությունով սենյակում հարցաքննեք, կտանքների ենթարկեք, թող խոստովանի հետ ինչա պայմանավորվե և ում հետ, հա, եթե պայմանավորվել է դավաճանության մասին, ինձ չի զեկուցել ինքը, որ պայմանավորվել է դավաճանության մասին, եթե ձեզ զեկուցել է, ուրեմն դա իր անձնական նախաձեռնությունն է եղել, և ուրեմն կարծում եմ մեր ազգային անվտանգության մարմինները պետք է ձեր խմբակցության ղեկավարով ու ձեզնով զբաղվեն, տենան այդ ինչ դավաճանական պայմանավորվածությունների մասին եք խոսել ու դավաճանական պայմանավորվածությունների մեջ մտնող մարդու գլխավորած ցուցակի մեջ դուք ինչ գործ եք ունեցել ընդհանրապես։ Օպերատիվ կապը այսօր բացակայա, բայց ձեր խմբակցության ղեկավարն է, ուզում եմ հիշեցնել, թող ասուլիստա մի ժամանակ կար, չէ, մարդիկ էին մոդայր բանից հետո, նոյեմբերի 8-ից հետո, ում գործից հանում էինք, ասում էր, այս ես ասուլիս եմ տալու և ամեն ինչի մասին պատմելու եմ, թո ասուլիս տա ամեն ինչի մասին, ինչ եք ինձ հարց տալիս, թո ասուլիս տա, հարցազրույց տա, թղթեր հանի, և զգուշ եղեք, կարող է պարզվի, եթե այդ համառությամբ տենց հետևողական գնաք և այդքան տեղեկատվություն ունեք, կարող է պարզվի, որ դավաճանական շրջանակում եք գտնվում, գուցե դու զգաք խմբակցությունից կամ իրեն հեռացնեք խմբակցությունից։ Այդ շատ ճիշտ նկատեցիք վերջին հատվածը, ավելի լավ դավաճանության ու դավադրության մասին որևէ մեկը քան ես պատմել չեն կարող, և ես մեր ժողովրդին պատմել եմ դավաճանության և դավադրության մասին, և ժողովուրդը արձագանքել է, ես հույս ունեմ, որ իրավապահ մարմիններին էլ պատմելու առիթնել, իրավապահ մարմինները դրանցով զբաղվելու առիթ կունենան, և հույս ունեմ, որ ասում եք զբաղվում են իրավապահ մարմինները բոլորով էլ զբաղվում են, Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների գործառույթը զբաղվել նա բոլորով, առանց բացառության բոլորով, և հույս ունեմ, որ այդ զբաղվելու ընթացքում չի պարզվի, որ այն գովական հայրենիքի ինչ-որ կոնկրետ ու շատ յուղոտ հատվածներ ապօրինի ձևով ծախվել են, և դրա արդյունքում քաղաքական գործունեություն է ծավալվել, և էլի ասում եմ, այդ դավաճանական գաղտնի կապերի կապը իմ ապահովելա ձեր խմբակցության ղեկավարը։
գնացեք իրան հարցրեք, այդ ինչ 5 միլիարդ էին ասում, հարցազրույցը ի՞նչ է, վավ այդ 5 միլիարդը, այդ ո՞վ էր այդ 5 միլիարդը ասում, ո՞ր է այդ 5 միլիարդը, բա մեր կներեք, շատ ճիշտ դիտարկում, բա մեր իրավապահ մարմինները այդ 5 միլիարդով ինչի չեն զբաղվում, եթե 5 միլիարդ ա եղել, կարող է պայմանավոր, կարող է ինձնից դուրս պայմանավորվածություն են ունեցել, լրեք, ես հրաժարական տվել եմ, ես հրաժարական, եթե դուք տեղյակ չեք, դուք հիմա այդտեղ նստած եք իմ հրաժարականի արդյունքում, եթե ես հրաժարական տված չլինեի, հիմա դուք Բաղրամյան պողոտայում խորոված անելիս էի կլնել։ Այս հարցին պատասխանում եմ, արդեն չեմ հիշում, որ երրորդ անգամ, որովհետև ըստ էության պետք է արձանագրեմ, որ դուք նույն հարցերն եք տալիս տարբեր ձևակերպումներով։ 2018 թվականի ապրիլի 17-ին Սերժ Սարգսյանը այս ամբիոնից պատասխանելով հանրապետական խմբակցության անդամների հարցերին արել է երկու հայտարարություն։ Չմեջ բերեմ, որովհետև անգիր չեմ հիշում, բայց այդ երկու հայտարարություններից մեկը հետևյալն է, որ բանակցությունները կանգնած են, հույս չեն ներշնչում, այսինքն բանակցային գործընթացը փակուղում է։ Երկրորդը, որ պետք է սպասել պատերազմի, դա արվել է ինձնից մեկ ամիս առաջ, մեկ ամսից մի փոքր ավելի կարճ։ Հիմա զրոյական նոր կետի մասին, ինչի մասին է նոր կետը, նոր կետը նրա մասին է, որ ես արձանագրել եմ, որ պատերազմից խուսափելու միակ տարբերակը Սերժ Սարգսյանի թողած բանակցային ժառանգությամբ բոլոր ազատագրված տարածքները վերադարձնելն է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հետ կապված առանց որևէ պայմանի և նախապայմանի, և բանակցային գործընթացը ես ժառանգել եմ մի կետում, և որ համանախագահողների անունից ըստ էության պաշտոնական արձանագրում է արվել, որ Հայաստանը պետք է հրաժարվի, հայկական կողմը պետք է հրաժարվի Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի, միջանկյալ կարգավիճակի հետապնդումից։ Սա աղել ամբողջ իրողությունը։ Ինչ վերաբերվում է վերելակին, վերելակում պայմանավորվածությունների մեղադրանքներին էլ բազմիցս պատասխանել եմ։ Այդ վերելակի մեջ ներկա եղել նաև Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի բազմամյա թիկնազորի պետ Գրիգորի Հայրապետովին, իրանք կանչեք, հարցրեք, այդ ինչ դավադրություն էր վերելակի մեջ, այդ ինչ դավադրություն է տեղի ունեցել, ինչ չեք կանչում, հարցնում։ Այդ բոլոր մարդիկ, որոնք պոտենցիալ պետք է մասնակցեին կամ վկային դավադրությունների մասին, կամ ձեր թիմից են, կամ ձեր թիմի հետ ուղիղ առնչություն ունեն, իրանց կանչեք, հարցրեք, տարեք ձեր հեռուստատեսային եթերներ ունեք, տարեք նստացրեք, թող հարցազրույց տան, պատմեն, թե այդ ինչ հազարավոր իրադարձություններ են տեղի ունեցել։ Ինչ վերաբերվում է մնացած հայտարարություններին, հայտարարություններին, որոնք արվել են փորձ անելու կառուցողական ֆոն ստեղծելու բանակցային գործընթացում, ինչն է անհասկանալի այս ամեն ինչի մեջ, ես լավ չեմ պատկերացնում։ Օրինակ 2018 թվականին ես կարող էի գալ այդ բանակցային բովանդակությունը բացահայտել, ասել, ժողովուրդ ջան, ուրեմն բանակցությունը այն կետում են, որ մենք հիմա ստիպված ենք 7 շրջանները վերադարձնել և արձանագրել, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան Շուշի և այլ տարածքներ։ Ինչի՞ դա չեմ արել, որովհետև նախ այդ բանակցային բովանդակության բացահայտում ինքը միջազգային սկանդալի կբերեր, իրադրության անխուսափելի լարման կբերեր, և երկրորդը կարող էր տպավորություն ստեղծվել, թե ես ուղղակի առիթ եմ ման գալիս, որ րոպե առաջ բան անեմ, ասեմ, որ այս սենց հավիճակը, և հրաժարվում եմ պայքարել իրադրության որևէ փոփոխության համար։ Այո, այդ առումով ես ձեզ հետ կհամաձայնվեմ, բայց արդյունքը ի վերջո համոզված եմ լինելու էր ավելի վատ։ Շնորհակալ եմ հարցի համար, եթե քրական գործ հարուցվել առավել ևս, ես խորհուրդ եմ տալիս
որ պատիվ ունեմ խմբակցության ղեկավարը, ձեր խմբակցության անդամները, որոնք հայտարարում են 5 միլիարդի կամ չգիտեմ դավադրությունների, դավաճանությունների մասին, թող գնան ցուցմունքներ տանեն գործով եւ գնալուց հետո էլ մամուլի ասուլիս հրավիրեն, ասեն թե իրանք ինչ են հայտնել նախաքննության մարմնին։ Ամեն մարդ, կարծում եմ, հայրենիքի դավաճանության գործով իրեն հայտնի տեղեկությունները պետք է հայտնի եւ ընդհանրապես զարմանալ է, ես կարծում եմ, եթե մարդ կա, որ իրեն հայտնի հայրենիքի դավաճանության մասին տեղեկություն եւ միջև հիմա հրապարակային չի հայտարարել, այդ այ արդեն իսկականից դավաճանություն է, շատ լուրջ դավաճանություն, որովհետեւ փաստորեն ինքը դավաճանությանը հնարավորություն ա տվել, որ շարունակվի, եւ դավաճաններին հնարավորություն ա տվել, որպեսզի նրանք շարունակեն իրենց գործունեությունը։ Ինչ վերաբերվում է ձեր նշած քրեական գործին, քրեական գործը հարուցվել ա, դուք իրավ բանեք, փաստաբանեք, գիտեք, որ դրանք քննելու ընթացակարգեր կան, եւ այո, մարդկանց մեղադրանք է առաջադրվել, բայց կարծում եմ նաև գոյությունի անմեղության կանխավարկած կլինի, կտեսնենք ինչ ա լինում, դատարանը գնում այդ գործը, չի գնում, ինչ դատավճիռ ա կայացնում, եւ կարծում եմ համոզված եղել, որ բոլոր մեղավորները կպարզվեն։ Իմիջայլոց ասեմ, որ սա առաջին եւ աննախադեպ դեպք չի, երբ որ մեր կառավարության բարձրաստիճան պաշտոնյաներ ձերբակալվում կամ կալանավորվում են, այդպիսի դեպքեր նաեւ նախկինում եղել են, եւ կարծում եմ տեղի կունենա ամբողջական քննություն եւ բոլոր հանգամանքները կպարզվեն։ Քրեական գործը հարուցվել է վարչապետին ենթակա մարմին հանդիսացող ազգային անվտանգության ծառայության կողմից, և միջազգային բոլոր զեկույցները արձանագրում են, որ առանց քաղաքական կամքի առկայության այդ կարգի գործերը չեն կարող բացահայտվել և բացահայտման ուղղությամբ գնալ։ Ես կարծում եմ, որ ձեր հարցի պատասխանը դուք շատ լավ գիտեք, և հիմա այդ հարցը դուք որպես տալիս եք քննիչի կարգավիճակով, ես այդ հարցի պատասխանը տալիս է ինձ ենթակա մարմին ազգային անվտանգության ծառայությունը, որը քրեական գործ է հարուցում, ձերբակալություններ է իրականացնում և միջնորդություններով կալանավորելու հանդես է գալիս։ Ազգային անվտանգության ծառայությունը հետևաբար ունի բոլոր հնարավորությունները բոլոր հարցեր պարզելու և կպարզի։ Ինչ վերաբերվում է մնացածին, մի րոպեի համար այնքան հարց եք տալիս, որոնց շատ դժվար է արձագանքել, և ես էլի ուզում եմ կրկնել, որ նախկինում էլ ասել եմ, որ այս ժամանակաշրջանում մեզ պետք է ամուր նյարդեր, և կառավարությունը այդ ամուր նյարդերով առաջ է գնալու և իր բարձրաձայնած և ընդունած օրակարգը իրացնելու ճանապարհով է գնալու։ Էլի եմ ասում, սա մեր սկզբունքային դիրքորոշումն է, և մենք հետևականորեն այս ճանապարհով գնալու ենք առաջ։ Շնորհակալ եմ։